Mincev harcs երկու դիտարկում տեսեք, պարոն Փաշինյան, երբ դուք ասում եք, որ կասկածտակ եք դնում սահմանադրությունը, սահմանադրության լեգիտիմությունը ներողություն, այդ նշանակում է համաչափ կասկածում է նաև ձեր իշխանությունը. Եթե այն լեգիտիմ է, եթե այն լեգիտիմ է, ուրեմն ձեր այդ փաստարկը դուրս է գալիս, երկրորդ դիտարկումը. Եթե ձեր իրավախորհրդատունները պատշաճ լինեին, կասեին, որ չի կարող որևէ միջազգային պայմանագիր անցնի օրինական վավերացման ընթացք, եթե հակասում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը. Եւ հետեւաբար, ինչ ես որ ստորագրեք, ես չգիտեմ դուք ինչի որոշեցիք, որ համենայն դեպս այդ դրույթը, որը դեռևս գաղտնի դրույթ է համարվում այդ հարաբերության մեջ, պայմանագրի նախագծի մեջ որոշեցիք հրապարակայնացնել, դա ձեր պատասխանատվության ներքո է, բայց այնուամենայնիվ հարց վերաբերում է էլի սահմանադրությանը, սահմանադրական փոփոխություններին եւ հարց ուղղված է արտարադատության նախարարին։ Պարոն Մինասյան, երկու տարուց ավելի դուք ղեկավարում եք սահմանադրական փոփոխությունների խորհուրդը, եթե չեմ սխալվում։ Երբևէ որևէ անգամ, չէ, այդ խորհուրդը ստեղծված է երկու տարուց ավելի, երբևէ որևէ անգամ հանձնարարական ցուցում, առաջարկ, ներքին քննարկում ունեցել եք սահմանադրության փոփոխման ոչ ենթակա դրույթների, խորհրդանիշների վերանայման ուղղությամբ? Եվ եթե չեք ունեցել, որքանով լեգիտիմ եք համարում հիմա ժամկետի ավարտից հետո այդ խորհրդի աշխատանքի, որտեղ չկա ամենայն դեպս տարածված տեղեկատվության, չկա այս հարցերի մասին որևէ հիշատակում, հիմա այդ հարցի բարձրացումը? Պարոն Մինասյան, ես կներեք, պարոն Մինասյանը, երկու պարոն Մինասյանները ինձ թողներեն, բայց քանի որ դուք դիտարկումներ արեցիք, ես հարկ եմ համարում արձագանքել։ Տեսեք, դուք ասում եք սահմանադրությանը հակասող, նկատի ունենալով ինչ, նկատի ունենալով 1989 թվականի Գերագույն խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի ազգային խորհրդի համատեղ որոշումը, բայց հիմա հենց ընդդիմության ներկայացուցիչներն են հայտարարում, որ այդ որոշումը իրավական ուժ վաղուց չունի, որովհետեւ 1991 թվականին խորհրդային միության սահմանադրական հանձնաժողովը այն ճանաչել է խորհրդային միության սահմանադրությանը հակասող և հետևաբար այդ փաստի բերումով իրավական ուժ չունի։ Երկրորդը, որ շատ այդքան խոսել եք, ասել եք, ես էլ ամեն անգամ խուսափել եմ այդ հարցին պատասխանել, բայց հիմա, քանի որ հարցը ես աստիճանի է հասել, ես պետք է նաև այդ հարցին պատասխանեմ։ Անդադ խոսում եք Ալմատի հռչակագրի վավերացման ժամանակ Հայաստանի խորհրդանում արված բանին, վերապահումներին, Ալմատի հռչակագրի պրոտոկոլը, կներեք, տեսեք, արձանագրությամբ Հայաստանի Հանրապետությունը միացել է Մինսկի, բայ ինչին ավել, Ալմատի հռչակագրին է։ Պարոն Խաչատրյան, թարգեք, էլի խնդրում եմ, պարոն Խաչատրյան, պարոն Խաչատրյան, քաղաքական բովանդակությունը, տեսեք, դուք քանի անգամ ինձ հարց եք տվել այդտեղ, բա ասել եք, բա վավերացման ժամանակ վերապահումների հարցին ինչի չեք անդրադառնում? Չեմ անդրադարձել, հիմա ուզում եմ անդրադառնամ, որովհետև այն ժամանակ մտածել եմ, որ ճիշտ չի այդ անդրադարձը, հիմա մտածում եմ, որ ճիշտ է։ Ուրեմն միջազգային և տեղական օրենսդրության համաձայն, երբ որ մի երկիր վերապահում է անում, այդ վերապահումը նաև Վիեննայի կոնվենցիայի համաձայն, վերապահումը պետք է ծանուցվի ավանդապահին։ Բայց մենք շատ վաղուցվանից հետազոտում ենք այդ հարցը և արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը ավանդապահին չի ծանուցել դրա մասին, հետևաբար միջազգային իրավահարաբերությունների տեսակետից այդ վերապահումները որևէ իրավական ուժ չունեն։ Եվ ես չգիտեմ, դուք գիտեք սրա մասին, թե գիտեիք, միշտ գիտեիք,
Բայց սա այլևս փաստ է, պաշտոնապես ես հանձնարարել եմ քանի անգամ գնա ստուգել, նորից ստուգել, մի հատ էլ ստուգել, մի հատ էլ վեր ստուգել։ Այդ վերապահումները չեն ծանուցվել ավանդապահին, եւ հետեւաբար դրանք որևէ իրավական հետևանք չունեն։ Եվ հետեւաբար 1991 թվականի Ալմատի հռչակագիրը հստակ եւ աներկբա այդ վավերացման եւ հետագա ճանուցման փաստը հստակ արձանագրելա, թե որն է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, այնպես որ ձեր ասած խոչընդոտը չկա։ Պարոն Մինասյան, միջև արձագանքը, պարոն Խաչատրյան, խնդրում եմ ձեզ տեղից չարձագանքել, արդեն որերորդ անգամն է, խնդրեմ պարոն Մինասյան։ Տեսեք, ես պիտի խնդրեմ մի կես րոպե, մի րոպե լավել թողեք, որտեղ մի քանի հարցադրում եղավ եւ շատ լավ առիթ է, որպեսզի հրապարակային բարձրաձայնենք։ Նախ, ցամանադրական փոփոխությունների խորհուրդը, որ պետք է 2022 թվական դեկտեմբերի 28-ը միջև ներկայացներ հայեցակարգի նախագիծ, իսկ նաեւ 23 թվականի հունիսի 30-ն էլ արդեն ցամանադրական փոփոխությունների նախագիծը, այդպես էլ մենք չենք տեսել այդ ժամկետների մեջ, եւ հետեւաբար այս պահի դրությամբ խոսել նոր առաջադրված պահանջի մասին առնվազն լեգիտիմ չէ, կամ նշանակում է հանձնախումբը, որ աշխատել է եւ վարձատրվել է պրոֆեսիոնալ մասնագիտական թիմը, ստացվում է փոշիացում է տեղ ունեցել միջոցների։ Բայց պարոն Փաշինյան, 93 թվականի սեպտեմբերին Ադրբեջանը պաշտոնապես տրված վավերագրերի համաձայն անդամակցել է ԱՊՀ-ին։ Եվ դա արձանագրված է նաև ԱՊՀ ռեյեստրում։ Համաձայն արձանագրության երկրորդ կետի, երկրորդ մասի, երկրի համար սահմանը ուժի մեջ է մտնում, առկա սահմաններ արտահայտությունը, ուժի մեջ է մտնում իր պաշտոնական անդամակցության պահից։ Այսինքն Հայաստան-Ադրբեջան սահմանագիծը, անգամ եթե դիտարկում ենք Ալմատիի հռչակագրի, դրա հենքի վրա արձանագրության եւ այլնի համար 93 թվականի սեպտեմբերի դրությամբ, ինչ արկա սահման է եղել, ինչ արկա շփման գիծ է եղել, սա է, եթե այդ դաշտով ենք ֆիքսում, ուրեմն սահմանագիծը դա է, բայց դուք դա չեք ասում, դուք այլ բան եք ասում, դուք վերապահման եք գալիս։ Այո, ուրեմն ռեյեստրում, որ մենք դիտարկում ենք, չկա վերապահումը, պետք է պարզել, դուք Հայաստանը ներկայացնող պաշտոնատար անձն եք, դուք պետք է հետամուտ լինեք, ինչու չի հասել ընտեղ, ովքեր են մեղավոր եղել, եւ միևնույն ժամանակ դա չի վերացնում են վերապահումը, որը կատարել է Հայաստանի խորհրդարանը։ Միջոցներ ձեռնարկենք, որպեսզի ավանդապահին եւ կողմերին տեղ հասնի։ Ավելին, առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը իր հարցազրույցներում անդրադարձել է նաև այդ հարցերին։ Եվ եթե միջազգային հարաբերության շրջանակներում կարիք կա հավելյալ փաստարկումների, սրանք բոլորը հիմքեր են։ Էլի բաներ կա այդ թեմայով ասելու։ Պարզապես երևի թե այս հարց պատասխանը ես ձևաչափը բնականաբար թույլ չի տալիս, բայց ամենակենտրոնական հարցը այստեղ սահմանագծի հարցն է։ Բայց ձեր կողմից վկայակոչված միջազգային պայմանագիրը կապ չունի եւ պրեամբուլան սահմանադրության որևէ ձևով չի կարող մեկնաբանվել Ադրբեջանից տարածքային պահանջների կոնտեքստում։ Այն ժողովրդի ինքնորոշման իրավունքի միջազգային մակարդակով պաշտպանված սկզբունքի իրացումն է մեր ներպետական օրենսդրության մեջ։ Շնորհակալ եմ, պարոն Մինասյան, բայց դուք ինձ դրդում եք, որ ես խոսեմ, թե Ադրբեջանի սահմանը որտեղ է, բայց ես Ադրբեջանի սահմանի մասին չեմ խոսում, ես խոսում եմ Հայաստանի Հանրապետության սահմանի մասին։ Եվ եթե կներեք, ձեր ասածը տենց էր, պարոն Մինասյան, էլի չասեք ասում, նախկին ներկա, 2010 թվին ուրեմն կոպ չվարկեիք Հայաստանի վարչատարածքային բաժանման մասին օրենքին, որտեղ ասում էիք, որ սոտքից են կոմ Ադրբեջանական Հանրապետությունն է, կողմ չքվյարկեիք, կողմ չքվյարկեիք, չկա տենց բան, ուրեմն կողմ չքվյարկեիք,
Չէ, լավ, հենց Լեռնային Ղարաբաղի, Լեռնային Ղարաբաղը հենց մի կողմ թողնենք։ Դուք ասում եք, որ 93 թվականի դրությամբ սենց էր իրավիճակը, բայց որ տենց էր, ինչի՞ եք 2010 թվականին այդ բանը ընդունում, այդ օրենքը ընդունում։ Եթե տենց էր, ինչի՞ էր Սերժ Սարգսյանը ասում, որ Աղդամը մեր հայրենիքը չէ։ Եթե ընդենց էր, ինչի՞ էր ոչ բանակցային գործընթացի մասին փաստաթղթերը սկսում, որ բանակցային գործընթացի նպատակն է Ադրբեջանի 7 շրջանները ու հատ-հատ թվարկելով վերադարձնել Ադրբեջանի հսկողությանը վերադարձնելը։ Ինչի՞ էր տենց։ Չէ, կապ ուներ։ Կապ ուներ։ Կապ ուներ։